Yes, Georg, I'm Safarian. Early one, եւ line tech ընկերությունների հիմնադիրը։ Early one ընկերությունը դա եզակի իրատեսակով լուծում է մարդկանց ժամանակը խնայելու, որը իրենք ծախսում են հերթերում։ Գյումրիջային հավելվածի միջոցով դուք հերթագրվում եք, վերցնում եք կտրոն, ձեր ուզած ժամին, Հայաստանի խոշոր բանկերում, պետական հաստատություններում, գնալով այդտեղ դուք հերթում ձեր ուզած ժամին լինում եք առաջին։ Ինքը իր տեսակով աշխարհում եզակի լուծում է այդ ֆորմատով, որով մենք ենք հերթի լուծում, ոչ միայն վերջի լուծում։ Իսկ LimeTech ընկերությունը Հայաստանում սարքեր արտադրող ընկերություն է, այդ բոլոր տերմինալները, որ կտրոն եք վերցնում բանկերում, վճարային տերմինալներ եւ այլն, այդ ասենք նման սարքեր ենք արտադրում եւ բազմաթիվ այլ, որը որ հիմա Լևոնս մասին խոսենք։ Եվ այնտեղ մոտավոր որ պատկերացնենք, այնտեղ ժամը հասկանանք հետաքրքիր է այսօր մնաք թե չմնաք, ասենք հայկական ընկերությունը, որը մաքուր հայկական է, մաքուր ասելով մենք գրանցված ենք Հայաստանում, Հայաստանից ենք գործանում ու հայկական product ենք ներկայացնում, որպես հայաստանյան ընկերություն ենք ներկայանում աշխարհին, այսօր 7 երկրում արդեն արդա ենք, այդ երկրներ կան, որոնք որ գործընկերներ ունենք, բայց դեռ վաճառքներ չունենք։ Ու ասենք մոտավոր հաճախորդների ցանկը ես մի հատ հին սլայդ էր, այնց նորը չհասցրեցին, բայց մոտավոր այնց պատկերացնենք, բոլոր բջջային օպերատորները մեր հաճախորդներն են, 60% բանկերի, որոնք շարքում չգիտեմ Ամերիկա, Կրեդի Ագրիկոլ, Կոնվերս, Ինեկո, ոչմ ՎՏԲ, Անելիքը, Այդիա դարը արդեն եւ այլն, բոլորը մեր հաճախորդներն են, պետական հաստատություններից գրեթե ինչքան ծառայություն մատուցող ընկերություն կա, օգտվում են մեր համակարգից։ Եթե լուրջա շարունակեմ։ Բջջային հավելվածը անվճար։ Ուս 10 տարի առաջ ենք սկսել բիզնեսը, գրանցումը, մի քիչ ավելի շուտ ենք սկսել նախաձեռնությունը, բայց 10 տարի առաջ է այս ամեն ինչը սկսվել ու այս ամեն ինչին հասել են գրեթե մի 4-5 տարի հետո, այսինքն սրանից հետո եղել է զարգացել է 7 տարի հետո ձևավորվել Early One-ը ու նոր վերջին մի տարվա մեջ մենք մեր աշխարհագրությունն ենք մեծացրել ու այսօր Բելարուսում օրինակ 6 ամիս առաջ ենք մտել, բայց արդեն մի շարք բանկեր օգտվում են, ու սենց ասեմ մինչև տարվա վերջ 10 բանկ միացած կլինի մեր համակարգին։ Դա B2B բիզնես անող ընկերության համար բավականին արագացուցիչ է բանկերի հետ աշխատելու, դա նաև մեր գործընկերությունն է։ Վերենք նաև իրար հետ արագ, շատ արագ, որպես կարճը շատ չի, ասեք ինչ բիզնեսին ինչ միջոցներ են պետք։ Այսինքն ինչ մի ինչ ֆինանսական լինի։ Ֆինանսական գրեցին։ Բայց հաստական ռեսուրսի լոգոն, հետո ժամանակ, ժամանակ է ինչ ռեսուրսն է, ամենաթանկ ռեսուրսն է, բայց ում ռեսուրսն է, բիզնեսի տիրը, որ երեքը թիմի, հա, այսինքն մարդկային ռեսուրսի, մարդկային ռեսուրսը չափանմիավորը իր ասենք ինտելեկտն ալևի ու այն ռեսուրսը ժամանակը, որ ինքը պիտի ծածկի, չէ՞։ Okay, ասեք այն ինչա։ Միք։ Գաղափար։ Գաղափար, միք։ Okay, գաղափարն էլ է գալիս թիմից։ Ներդրումներ։ Դա ֆինանսը չի գալիս, ֆինանսը, ալևի, ինչի ներդրում։ Ֆինանսը։ Բերեք երևույթային, էլի, ասենք, դերեր բացան։ Գլոբալ։ Մեզ պետք է ֆինանսական միջոցներ, մարդկային ռեսուրսներ, հա, որը ԱՄ-ը դրեցին թիմ։ Մարդկային ռեսուրսից գալիս է գաղափարը, այսինքն գալիս է idea-ն, գալիս է, ու գրենք time, որը տարբեր ռեսուրսով է կարող, ու բայց մարդկային ռեսուրսը ամենակարևոր կտորն է, էլ ինչ է գալիս, բերեք հասկանանք, ինչ ռեսուրսներից ենք այսօր խոսալու։ Վերջ։ Նորմալ երկիր մեկ է պետք է։ Շատ բերեք է, այդ էլ անում դնենք դրան, էլի։ Շուկա միջավայր։ Հա։ Միջավայր։ Միջավայրը շատ կարևոր է։
ու բերեք ես մասսեմ, ես հիշենք ես պայն սենց, ու ես մի շպատեմ, թե ես ինչ չեմ սկսել, 2000 շատ հեռու չգնամ, բայց իմ բիզնես ամեն ինչը սկսել եմ մանկապարտեզից, այսինքն ես ունեմ մանկապարտեզի ինգերներ, որոնք ինձ թիմի անդամ են դարել, ունեմ դպրոցի ինգերներ, ովքեր որ շատ մեծ դեր են ունեցել մեր բիզնեսում, ու դպրոցի նույնիսկ դասարանի չէ, մի դասարան ծածր դասարանի ինգեր եմ ունեցել, որ շատ կարևոր դեր ունեցել, իմ թեց ասած մեր բիզնեսի ձևավորման մեջ, բայց ոչ մի հատ դրվագից սկսեմ կյանքի, 2004 թվականին ավարտում եմ համալսարանը, պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետը, եւ գնում եմ բանկ, բանակում այդպես քանի որ կրթությունս պիտի շարունակեի, ինքս էլ գիտնականների ընտանիքից եմ, հայրս էլ պիտի գիտնական լիներ, բայց ստիպված այդպես 90-ական թվականներից բիզնեսով զբաղվել, ու տեսել եմ ոնց է հայրս բիզնես անում, մայրս գիտության զբաղվում, պապիկներ, տատիկներ, եւ այն բոլորը այդպես այդ ոլորտում, բայց հորս օրինակն եմ տեսել, որ ոնց է ծանր պայմաններում բիզնես անում, ու միջավայրի մասին այլի խոսքեր 90-ական թվականներին, երբ որ Հայաստանում բան է հավատացում մարդիկ, դա բավականին դժվար է գործություններով ռիսկային տեսել եք արդյունքը, բայց 2006 թվականին, ոնց որ երբ որ բանակը պիտի վերջացնեմ, ընդունվում եմ ամերիկյան համալսարան, բանակում պարապելով բան դժվար, բայց ընդունվում եմ, ու շատ հետաքրքիր բան է տեղ ունեմ, դեպս նաև ընդունվում է իմ այդ մի դասարան ցածր սովորող իմ ընկերս դպրոցական, եւ այդ ինտերվալու միջև որ դասերը սկսեր, գալիս եմ հայրիկիս մոտ, ասում եմ բիզնես ունենք, ասում եմ կկլնի, ես առաքիչ աշխատեմ, առաքիչ preset երևույթ կա, որ դանդաղ մեզ վաճառում ես, հետո առաքիչ է, երկու ֆունկցիաներ կատարում էի, ու վաճառում էի սրտիչներ կան թղթյա, որ դեռ ձերք, ու լվացնելու այդ բան է, ռեստորաններում բան, որ սրպիչը թստյա սրպիչներ են ելնում, այդ սրպիչներն էի վաճառում, այսինքն բան է, արա եկել էի 22 տարեկան էի, միացնց պապկայի վերցրե, օֆերները դրել էի մեջը, առաջարկները, ռեստորաններով մի ամսում պտտվել էի ու գտել էի մոտ 30-40 հաճախորդ, ու իրանց ինքս առաքում էի, հայրիկի մեքենա վերցնում էի, սեփական, ասում էի կլինի, ես իմ ձեռքի գումարի, ես ինքս աշխատեմ, վերցնում էի մեքենան, բագաժնիկում լցնում էի այդ արկղները, այդ սրպիչների, տանում էի, բաժանում էի, ու չթարցնեմ, աշխատում էի մոտ 50-60 000 դրամ փող, ու անկեղծ ասած ինձ այսպես հերիք է, ամսեք, այսինքն ես դենց ուսանող էի տարիքում, որտեղ մինչև էլ երբ որ ուսանողական ժամանակներում ձերքիս գումարը 30 000 էր, որ էլի այսպես հերիքում էր, ես ամեն ինչս հերիքացնում էի, ու երբ որ այդ ժամանակ աշխատում էի, փիրախում էի, ասում էի $500 պիտի աշխատեմ, որ եթե ընտանիք ման նորմալ պահեմ, ինձ որ ասենք այդ զրոյական մակարդակը պատկերացնեք, թե ինչից եմ էլի սկսեի, ինչ մտքերով, 22 տարեկան բանակից նոր եկած, ամերիկյան համալսարան եմ ընդունվել, ու հետո մի հատ եմ երկրորդ աշխատանքն եմ ոնց որ բանանում, որպես ռեստորանի գնումներ կատարող մարդ, այսինքն առաքյուրը անում, որ ապրանքները մատան, որպես մատակարար, ու մի քիչ ավելի շատ եմ աշխատում, շատ տենց լավ է էլի ինձ գնում, տենց ամիսը մի 150 000 դրամ փող աշխատող տղայի, տենց շատ լավ էր, բայց դե ուսանող էլի, բնականաբար հոգս չկա ընտանիքի պայելու, տան բյուջեի եւ այլ, եւ ամերիկյան համալսարան տենց իր տեղ աշխատելը սովորում եմ, երկրորդ սեմեստրից դուրս եմ մնում, ու ես ճիշտ ասած տենց մոտավոր տես, որ պատկերացնենք մարդու կյանքում ստրեսը ինչքան է, տենց որովհետեւ ես ուշում դոկտոր պրոֆեսորների ընտանիքում ծնված մարդը համալսարանից դուրս գալ է լուրջ պրոբլեմ է էլի, ասենք ոնց կարա էլի մեր երեխին դուրս մնա ասենք համալսարանից, բայց այդ ընկերս իմ դպրոցական բանի, ու ասում է Գևորգ ջան, դու տեսնում լավ ես շփվում, խոսում, սելզ անում, արի ես քեզ ծանոթացնեմ իմ ընկերոջ հետ, ով որ IT ընկերություն ունի, եւ ծանոթացնում է մեր LimeTech-ի
համահիմնան դիներից մեկի Վահեն Տորոզյանի հետ, մոտ որս գալիս եմ, Վահեն տեսնում է հենց առաջին օրը, տեսնում է, թե ես ոնց եմ իր ընկերոջը ներկայացնում է սրբիչները, ասում թե ի՞նչ լավ է սրբիչը չորացնում, եւ այն ասած ասում դու որ այդ սրբիչը տենց վաճառում ես, այդինքը վաճառես ու կվաճառես էլի, ասում ես դու հաստատ արի մեր ընկերությունում միացի մեր հետ աշխատի, ասիկա տենց ես ինչի եմ էլի պատմում, որովհետեւ կյանքի տարբեր դժվարներում իսկ ինձ ներկայացնողը Սամվել Մարչանյան, ով որ հիմա այդ գինների արտադրություն ունի, Ալուրիա, շատ բան, ու Մարչանյան Սամվելը, ասենք, իմ վոլեյբոլի ընկերը, մենք դպրոցում ընդ շատ ընկերներ կան, որոնց հետ հիմա էլի բիզնես ենք անում, բայց բոլորի հետ ու հետ, որ դու չգնանում, դու իրաց ծանոթ ես, ինքն դա կլինի բիզնեսով ծանոթություն, թե դա կլինի կյանքի ծանոթություն, ու մեկը մարդը պետքոդի շոփվես, պետքա լավ շոփվես, ընկերություն անես ու արժե համակարգը ճիշտ լինի, որպեսզի մարդիկ ես վստահ են ես։ Ձեր արտադրելը դա եղել է դուք նայել եք, կարել եք թե միսքն էլ այդ մեկը։ Ասեմ չէ, հիմա կար արդեն այդպես բան, ասենք միտք եղել է, ասում եմ ոնց է մարդ, ասում եմ այս աթորը բերեք ներմուծ ենք, մարդը կա ասում եմ արտադրեմ, մարդը կա նորաթորա մտածում, մարդը կա որ կոնկրետ այն ասում է հայերեն ասած թխում է, այնպես ասենք նայում է, այնպես կոպե է անում, չէ՞, ու մենք նայել ենք, գաղափարն ենք, մենք մեզ տվել են ասել ներմուծ եք, Հայաստանում չկա, Հայաստանում կար մի տեղ Կոնվերս բանկում էր, եթե չեմ սխալվում, որտեղ փչացել էր, գցել էին, պարզում ենք, որ Կոնվերս բանկում այդ սարքը արժի $12,000, այդ սարքը այդքան իրանով, իրա ինքնաժեքը մոտ $1,500 էր, մոտ պատկերացնում, էլ ինչ եմ բաց թողել, այդ մի հատ է կարևոր բան կա, այդ որ համակարգը աշխատի, պատի էկրանը սովորական ծրագիր, այսինքն մի հատ է պետք ծրագիրը տեղ աշխատեր, տեղը սիրուն զանգում ենք, մի հատ է ընկեր կա, ում ընկերը չէ, որ զանգում ենք, այսինքն օրինակ էլի, որ ոնց պատկերացնենք, այսինքն այդ ժամանակ, ու տենց մեծ աշխատանքային փորձ էր արդեն, ծանգում այդ ընկերոջը, ասում է, ավո ջան, գրես սոֆթը, ասենք ասում է, սենց բան ենք ուզում, ասենք հիմա կարող է մի քիչ, ու ավոն ասում է, հարկը գրեմ, չեմ ուզում թիվը ասեմ, որտեղ օնլայն ենք, ասենք ելնելու, բայց ասենք շատ փոքր գումարով, շատ փոքր, 1500-ից շատ անգամ փոքր, այդ ասեմ, մենք էլ ծրագիրը գրում ենք, բայց դա ուլի մի օպե գրել է, ուլի մոռացան, ծրագիր պտիներ, հասկանում ենք, որ կարանք գրենք, սկզբից հարցում ենք, կարանք ու վերջ, դրանից հետո գալիս ենք մեր դիզայներ ընկերոջ մոտ, ասենք ես անընդհատ շեշտում եմ, որտեղ դա զուտ մեր շրջապատի ու զուտ ցանկության արդյունքը, գալիս ենք ասում ենք եղբայր, մի հատ կնկարես, այս վերջերս պարզվել է, որ եղբայրը չնկարել, այլ մեր քույրն է Լեանան նկարել, նոր ասեց ես եմ գծել, նեղացել էր, որ մոռացել էին, ասեցի մի հատ նկարի, ես ասեցի մի հատ նկարի, այս սենց մի բան, բառերով նկարագրել ենք, այս սենց, ինտերֆեյսը սենց, մի հատ էլ էկրանի վրա թիվ գրի, գրի սլաքով դեպի առաջին, վերցրել դրել ենք PowerPoint-ի մեջ այս ամեն ինչը, ու գնացել ենք հաջորդ քայլին, ինչ ա պետք անել, պրեզենտացիան կա, ինչ ա պետք անել, ում առաջարկել բանկերին, բանկերին, որ բանկին, որտեղ ամենաշատ հերթն է, այդ պահին Հայաստանի ամենամեծ հերթը, դա անորմալ հերթ է, Ինեկո բանկում էր, Աբովյան, Թումանյան, Խաշմիրյանում, այդ մասնաճյուղը կոչվում է Սկյուռիք մասնաճյուղ, ու ասենք այս Սկյուռիք մասնաճյուղում, գիտեք ոնց էին հերթ կանում, շատ դժվար էին հերթ կանում, տենց ասենք փոքր սենց տարածք էր, 2000 հոգի մարդ է, էլի սպասարկում, շատ մեծ հոսք էր, այսինքն հիմա այդ մի 500-600 մասնաճյուղ 500 հոգի մարդ է մտնում, համարվում է շատ ծանր լեռնված, ու հիմա Ինեկո բանկի օրինակով կարելի էլ այդ բանկի հաճախորդ ես, ու կլինի մի հատ մեկնում եք ինձ, ասի գանք ցույց տանք, այսքան պարզ էլի, գալիս ենք մեզ ասում են հա կլինի, հանդիպում են հետներս, ոգևորված գալիս ենք, ես 23 տարեկան եմ կամ 24, չեմ հիշում տենց այդ որ հատվածքում, բայց երի 23, գալիս ենք ոգևորված, բարեցես, մենք ձեզ առաջարկում ենք նման համակարգ, մենք երիտասարդներս, ցենց, վերցնում ենք վայի
հաճախորդներին, Ամերիկայում ինչ որ հաճախորդներ ուներ, պրեզենտացիա, ասես փորձում ենք բան ասենք, ինչ որ ես հիմա որ հիշում եմ բանը, էլի զավեշտալ եմ մի քիչ, բայց ասենք դա մի քիչ պի հանդու գնելնես էլի, այդ բառը ճիշտ եմ օգտագործում չէ, նագլին է, հա, ճիշտ է, թե չէ։ Հանդու գն նագլի տալու բաներ։ Հա, հանդու գն ինչ է։ Դե անհանդուրժողականություն։ Չէ, ոչ բարս։ Ես դե իմ անունը մի քիչ նագլի պետք է ունես, որպես ծաներ ես, լավ, աներ ես, չէ՞։ Հա, դու ես ծաներ ես, որ չեղած բանը գնաս ասես առաջարկում ենք, բայց այնքանով էլ մեր նագլիստը տեղին, որ մենք գիտենք, որ կարող ենք դա սարքել։ Ինչա տեղի ունենում։ Ասում են հետաքրքիր է, առաջին հանդիպման ժամանակ ասում են շատ հետաքրքիր է, գնացեք մի հատ ուսումնասիրեք, եկեք 7 օր գնացեք անգլենք, նոր process-ը ուսումնասիրել ենք, գծել ենք, հաշվել ենք ձեռքով բլոկնոտների վրա, գրելով ռոպեներով, թե ոնց է, ինչա, եկանք ասեցին ամեն ինչ լավ կլինի, բայց 10% հաճախորդներ քիչ կունենանք, կսպասարկեք։ Ասում են ոնց։ Ասում են դից լիզ, քիչ կսպասարկեք, բայց ինչի հաշվին։ Ավելի։ Ինչի հաշվին, դեռ քիչ սպասարկեն, դուք ասեք։ Դե ժամանակի հաշվի։ Որ ժամանակի։ Երբ որ մարդը ստանաց է, իր պատուանին մոտիկանալը մի վարկյան է։ Երբ ինքը նստած է, պատուանին մոտիկանալը 10 վարկյան է ամենակարճը։ Ինչ անեն, ու սպասարկման արագությունը միջին։ 1.5 րոպեի կարգի էր գալիս։ Այսինքն դու 10% կորուստ ես ունենում, ու արդյունքում ստացվում է բան։ Մեզ դա էլ, ու քանի որ դու գասես մի անգամից արդար ինչ որ բան ես ասում, քեզ լրիվ ուրիշ ձև են վերաբերվում։ Գործում ոչ որ ինքդ քեզ բացասական բան ես ասում, դիմացինի մոտ թուլանում է պաշտպանողական ռեակցիան, որ իրան ինչ-որ մի բան հենց ուզում են վաճառածել։ Ու մեզ մի անգամ ասում են, մենք ուզում ենք պատվիրում ենք։ Ոնց բա։ Նաև ասում են, մենք այդ խնդիրը ունենք, մենք ձեզ վստահում ենք։ Ո՞ շարունակությունը։ Ինչ է պետք իրականացնելու համար։ Հետ ենք գալիս։ Ֆինանսներ և թիմ, չէ՞։ Թիմը ձևավորում ենք մենք մեզնով, հասկանում ենք, որ Գևորգը պետք է անի, ես Ռուբենը պետք է անի, ծրագրավորողը կա, Արենը պետք է զբաղվի այս հարցով եւ այլն, ասես մի քանի բան որոշում ենք, զանգում ենք համակուրսեցիներին, որ ինքիչով մեկը այնպես ներկայացնի այդ ամեն ինչը եւ այլն։ Իսկ փողը վարկ եք վերցնում։ Հա։ Եթե դիմի քանի տարի առաջ էր Հայաստանում վարկ էին վերցնում։ Էլ ինչ։ Հենց ընկերներին դիմելով։ Հա, ընկերներին դիմելով։ Լավ։ Բոլորը տարբերակներով։ Ամեն մեկ իր հնայողությունը օգնում է։ Ճիշտ այն ժամանակ չկա լինել, հիմա ավելի լավ կլինի։ Կանխավճան ենք ուզում։ Բայց, մինչ այդ կանխավճան ասեմ, ոնց են որոշում գինը։ Մենք երիտասարդներս հաշվում ենք, որ ինքնարժեքը կլինի մոտ $2000, ենթադրենք այդ համակարգին։ Մեր մրցակիցը վաճառում է 12000-ով Ռուսաստանում։ Մեզ այդ 6000-ը վաճառել գնալու լավ է։ Այսինքն ոչ մի տես միջը խորը մտածե։ Շուկայի ուսումնասիրություն։ Չգիտեմ, բերեք մի 6-ամյա շուկայի ուսումնասիրություն անենք։ Մի 10 ամիս նայենք մեր մրցակիցները ոնց են այդ անում, ինչ, ոնց, հետո սկսենք մտածել ու մոտ գնանք, առաջարկենք։ Ես ամեն ինչը տևել է օրը, շաբաթներ մաքսիմում։ Ու ասենք այն պայից հետո, երբ որ մեզ ասում են հաուս, մենք ասում ենք հարց չկա, 50% կանխարգելի։ Ես 50% մոմ չեմ ձեզ գնալու, բայց ասենք բանկից մնալու օքե։ 50% նորմալ է, որ կանխարգելի տան, կանխարգելի տալիս են, այդ կանխարգելի մեզ երիկումա թե մեր սարքը սարքելու, թե չէ, պատճառը մի հատ է։ Խնդրեմ, հատ ընդհատեմ, ուղղակի ես մի քիչ ուշ եկա։ Այսինքն այդ գրաֆիկը որ առաջ չեմ այդ։ Դե մենք բոլորս այդպես փոքրից են սկսում, որ ասում են այդ բարձրունքին, եթե ծանոթ բարեկամ չնես Հայաստանում, այդ իրավիճակն է։ Մերը լրիվ ծանոթով է։ Հենց էլ, ես դեռ որ ասեմ, մերը լրիվ ծանոթով է։ Չէ, ես մի քիչ խալ արկա այդպես, եթե լավ քերի չես ունենում կամ որոգել, որոնք ժամանակին պաշտանան ունես, երոնը։ Չէ, ես ուղղակի չի ուզում հասկանալ։ Նախքան այս ծրագիրը, այս գաղափար առաջարկել է, նմանատիպ բան երբևէ չէր առաջարկվել բանկեր, ինչ ունեին այդ պրոգրամը։ Չէ, ժամանակ ունեին մեկը ուներ։ Մենակ գրել եմ, բա, ասում, ռուսական արվել էին, ինչա՞ դա սպասարկող չկար, հետո չկար, փչացել էր։
Հա, դուք էդ վերցրեցիք։ Չէ, մենք մերը սարքեցինք, հետ էի պատմում, նախագծել ենք, հետ չէ արտադրած սարքած, գնացի առաջարկել ենք, ու մենք ինձ ուզեցինք, փողը վերցրել ենք։ Շատ հետաքրքիր է, հիմա այս իմը ստեղի լինելը գիտեք ինչ ունա, որ մենք բոլորս վախենում ենք, մենք վախում ենք, որ մեզ չեն տա, բայց մենք չենք ուզում։ Ռիսկի հարցը չի, խայլ անելու հարցն է, այսինքն դու պետք է նագլեսցիա, բայց սկզբից պետք այդ քայլը անել։ Դե համար ասենք, եթե դու քիչով մի բան մտածում ես, այդ քայլը պետք է անել, ու այդ քայլը որոշ դեպքերում պետք է անել արագ։ Ու ինչքան մեծանում ենք, այնքան դժվար է անում քայլ անելը։ Բայց մեկը, եթե վախերն է հետ։ Հա, բայց ասենք այդ պահին մենք երիտասարդներին շատ բան չենք այնպես վախում, ու այդ քայլը արեցինք, ու ինչ եղավ։ Ուղիղ մեկ ամիս հետո մենք այդ համակարգը տեղադրել ենք, այնքան ինչքանով որ ասել ենք։ Մեկ ամսում մենք այդ համակարգը տեղադրեցինք, հանձնեցինք, գնացինք գլխին կանգնեցինք, աշխատեց ու ինքը դարավ երևույթ, ինքը դարավ օրինակ Հայաստանի շուկայում։ Որ թվականին է 2008 թվի մասին է խոսքը, կամ 7 8-ին ընկերությունն է, 7-ին ոնց որ դու անա եղել, բայց երևի 8-ի սկիզբն է եղել։ Դրանից հետո մենք պատկերացնում ենք, ասենք աշխատեցինք ինչքան, մոտ մի $4,000, հա։ Ինչ ենք անում այդ փողը։ Ոչ, վերցրու գնում եք ծոպ։ Չան եք ընտանց։ Այս կանի որ այդ ասենք այդ պային։ Մարդը դու երիտասարդ ես, դու ունես քո ցանկությունները։ Ասենք ես ընկերը չսետ գնում եք ծոպ։ Այդ ամեն մեկը իրա ինչ որ ընտապում նպատակով, բայց դե պետք չի մոռանալ, որ բոլորս մարդ ենք, ուստեղ պետք է մի հատ հիշել, մի հատ հետաքրքիր մարդ է եղել, կոչվում է Մասլոու, ինքն էլ բռնել է մի հատ բուրգա նկարել, հա, ով գիտի Մասլոուի բուրգի մասին։ Ստորին հատվածում մարդու ցանկություններն են բնասել, ասենք բանի ամենամինիմալ պահանջներն են, ոչ սա գնում ենք Վիվասել, Վիվասելում առաջարկում ենք, ոչ մի բան տեղից չի շարժվում, ոչ մեկ տեղից չի շարժվում, ու դա խոսքը գնում է ինչ-որ ամիսների մասին, հիմա մեր մի վաճառքը մի բանկի հետ տևում է մինչև 6 ամիս, ու դա մեր համար նորմալ է, բայց այն ժամանակ մեր համար այդ ցանկացած մի ամիսը ոնց որ կյանքիդ կեսը լներ, ինքը մեր համար այնքան երկար էր, որ այդ Վիվասելին առաջարկել եք, մի քանի ամիս բան չպատասխանեցին, մեր համար ասում ենք շատ վատ է, էլի, բայց մեր Վահեն, լինելով 20, ասում եմ 21 տարեկան էր, ուներ մեծ կոլեկտիվ, ինքը ղեկավարում էր, ու դից այդ ամեն ինչի նաև հասելա վստահ լինելով շատ, շատ էլի նագլի բառն է գալիս, մենք նագլի չէ, էլի վստահ, տես բերեք ասենք իրան վստահ, որ ինքը դից վստահ, ասում եմ, չեմ, ինչի չենք գրում Երիկյանին, որ մենք այդ նամը գրեմ էլի Երիկյանին, ու գրորտով կբռնի տնորենի նամը կգրի, ով է գրել այդպես շու մի տնորենի նամը, շու մի բան ուզել, կարդան գրել է կգրել, մնում է կարդան գրել է կգրել, դե հիմա եթես հաստատ բան ասեմ, ղեկավարների այդ top level-ի մարդիկ նամը կարհամարելու իրավունք չունեն, հաստատ ինչ ճանապարհով է դու իրենց հասցնում, դրա էլ ասեմ, իմելով, չէ՞, պարզ է, չէ՞, բարդման չկա, այսինքն դա իրավիճակային այդ միջավայրը այդպես վատացել է, մտածում ես ինչ կարելի անել, ինչ եմ անում այդ ժամանակ, զանգում եմ այն ռեստորաններին, որտեղ թուղթ էի վաճառում, զանգում եմ, ասում եմ, բարձրացես Գևորգն է, ոլորտս փոխել է, ծանոթություն է նույն ձևի, 10 ռեստորաններից, ստանում եմ, ասենք, բան, հաստատում, որ իրեն կտան այդ 3000 դրամ, 10 տեղի համար, հիմա մոտավոր, որ բերեք մի հատ հաշվենք, էլի, քանի որ մենք խոսում ենք, ասենք, բիզնես անելու մասին, բիզնեսը հաշվարկա չէ ուզում, մի տերմինալը ինչ արժի, մի հատ համակարգիչ, որը ենթարենք մի $200, մի $300 կորպուսը, մոնիտորը $100, թայստրինը մոտ մի $100, ինչքան եղավ ես չեմ հիշում, հա՞, 700, էլա, մի քիչ թանկ էր նստում, չգիտեմ խի, բայց ասենք, թանկ է, հա, դե հիմա է, հա, դա ամեն դեպքում ոչ թանկ էր միշտ նստում, մի 1000 քանից,
ասենք 1000 քանի ներդրում անելուց, քանի ամսում պետքա ինքը իրան արդարացնի, ներդրեց ինք 1000 դոլար, քանի ամսում ինքը հետ բեր իրան, որ ասենք ընտիր բիզնեսը, էյական չի դրան դոլար կուրսը բերեք չպարտաս, տարի ու կես, էլ ով ավելի լավ թվեր կաս, տարի ու կեսը լավա բոլորի համար, տարի չէ, տարի ու փող հանին կարքին բիզնեսը չէ, մենք են ենք ասում, ու տենց դրեցինք հաշվեցինք, որ թե ինք ամիսը 100 դոլար փող բերի, ընտիր բիզնեսը, 100 դոլար բերել է, երբ որ բաժանում ես 3000 դրամի, ասինքն ստացվում է, որ 12 հոգի եթե գովազդի փողտան ընտիր է, բայց պարզում է 12 չեն շատ է, որովհետև 3000 դրամը հասանելի է լավը ու բոլորը ուզում են լավ հյուրանոցներում ներկայանան։ Հյուրանոցին ոնց ենք հետաքրքրում։ Գնում ենք ասում ենք հյուրանոց չան։ Գիտես ինչ, այս տերմինալը ինովացիոն լուծում է ու դու չունես։ Մենք եկել ենք, մենք քեզ տալիս ենք այս տերմինալը, մեջը քո գովազդ, քո ինֆորմացիան անվճար կդնենք, մի հատ է կնոպկա թողնի, անունը City Guide։ Ու ստեղծվում է City Guide ընկերությունը։ City Guide ընկերությունը սկսում ասենք մեր հացի փողը, տենց ասեմ, աշխատել։ Այսինքն ինքը սկսում է մեր աշխատավարձը, մեզ ջրի վրա պահելու ֆինանսները բան ունեն։ Պահում, մի մոմենտ է սկսում ասենք ամիսը մի միլիոն, 1.5 միլիոն փող բերել։ Որտեղ պարզում է, որ Պեռնորի կառը է, կոնյակի մեր գործարանը Արարատ կոնյակը ուզում է տեղ էքսկլյուզիվ լինի։ Պարզում է, որ ինչ-որ մեկը ուզում է կազինոյա, ինքը պատրաստ ավելի շատ փող տա, որը տեղը լինի։ Ու տենց, ու ես երբ որ գնում եմ, կյանքումս կազինո չեմ վանել խաղալու, բայց մի անգամ տենց էր եղել, որ պետք էր, ոնց որ միջոցառում էր, կողքն է կազինո էր։ Մտան բոլորը տարվեցին, ես մտա ծանոթացա մենեջերի հետ, խոսացի, City Guide-ի պայմանները քննարկեցի, վաճառացի, դուս եկա, ասի միակ մարդով հաղթող եղավ ես էի, էլի։ Այսինքն ամեն տեղ ինչ է լինել City Guide-ի արդեն ում տեսներ, կարա էր City Guide-ի գովազդ վաճառեր։ Ինչ ուզում ալնի։ Պարզ մոդելները, չէ։ Այս պարզ մոդելները միջև հիմա կարելի տարբեր ձևերով կիրառել։ Բայց գնանք առաջ, թե շատ կա սարքերը։ Սա վճարային տերմինալը, որը որ թերսել է, օրինակ այն ժամանակ թերսելներ, ներմուծում էր հիմնականում, Հայաստանում փորձել էին արտադրել, լավ չէր ստացվել, ինչ որ որոշ մարդիկ, այնց առանձնապես արտադրություն չկար, մենք սկսեցինք սրանից էլ արտադրել, բայց մի հատ ուրիշ հետաքրքիր սարք, որը կոչվում է Music Box։ Ինչ անում Music Box-ը։ Կոպեկը կցում ես, քո ուզած երգը լսում ես։ Նայ, ես ինչ է անում, ես սարքը, ինչից է բաղկացած, դինամիկից, չէ, դինամիկը միանում է ուշի սիստեմային, ինչ է, թայսքրին, կամպյուտեր, կորպուս, այն 700 դոլարը որ հաշվել էինք, դրան գումարում էինք, մի հատ էլ մետաղադրյամ ընդունող սարք, շատ պարզը չէ, ինչ ենք անում, գնում ենք մեր ընկերների մոտ, ով որ ունի բար, փաբ, չէ, որտեղ որ կարելի է այդ երաժշտությունը դնել պատվիրել։ Ու մի հատ հետաքրքիր բան դրվակ կար մեր պատմության մեջ, ես գաղափար էլի ծնվում է օդում, որպես բան կարանք անենք, մեր թիմակիցներից մեկը, ով որ գնում է ստոպ ակումբ, գալիս է գաղափարը պատմում է մենեջերին, ընկերոջ, ոնց որ ընկեր, ասում է այս ինչ որ, ասում է դիշ լավ միտքա, ու մի օր այնտեղ նշում ենք ինչ-որ մի բան, ասենց ան, Գեր ջան, արի մի հատ Ռուբոյի հետ ծանոթացնեմ քեզ էլի, Ռուբոն է քեզ լավ, այնտեղի, գալիս ան, ասում է մի հատ եկանաս, ասենց Ռուբոն իզ մի քիչ կոլոտա, լավ քեֆը, լավ սուտերաշով մի հատ տղայա, ասենց ան, ոյ ծավը տանե, ու սենց մնում ա, ասենց գրկում ասում, ակ կյանքը, սաղ կյանքս երազել եմ, ասում ա, մերսի, սաղ կյանքս երազել եմ, ասում ամ, որ ունենամ ասենց ապարատ, ինչ հատ պետք, ասա անեմ, ասենց ես ուզում եմ էտ ունենամ, ասենց ինչ կարամ անեմ, ու տենց ստեղծվում է այդ բիզնեսը, որը որ բիզնես ասեմ, թե ինչ ասեմ, տենց ասենք բաներ, այդ Music Box-երում երաժշտություն էին մարդիկ պատվիրում, ու էլի մեզ ինչքան է պետք ամսեկան փող աշխատել, որ լավ բիզնեսը լինի,
$100 ամիսը, ճիշտ է։ Ամիսը $100։ Ամիսը $100, ոչմ, քանի որ այնի մեզ նկարում են, չենք ասում ինչ կային ենք աշխատում, որտեվ այդ բիզնեսը տենց է չիմացան, ոնց օրինական ասենք։ Որտեվ դմը չէր տալ, չգիտենք, օրինակ չկա, էլի։ Տենց, ոչմ, ձերը չգիտեն օրինական ասնելու, այդ չեն զարում։ Ատենց, ու այդ մյուզիկ բոքսերը տենց էլի տարբեր տեղեր կային, բան մենք ներկա էինք այդտեղ։ Հիմա պատկերացրեք, այդ լրիվ այդ փաբերը, լրիվ այդ հյուրանոցները, այդ հյուրանոցների մոտ գովազ դնող մարդի, հա, բանկերը, տելեկոմ ընկերությունները, այդ բոլորը մեր հաճախորդներն են, այդ բոլորի հետ մենք ունենք հարաբերություններ, այդ բոլորի հետ շփվել ենք, ընկերություն ենք արել ու օգուտ ենք բերել բոլորին։ Ուստի փող արդեն էական չի, որտեղ մինիմալ պահանջմունքները դու քո բավարարել ես։ Մի երկու պրոյեկտ էլ ասեմ, հետաքրքիր, այս էլեկտրոնային ամբիոնը, այդ ամբիոնը, որ կանում են, խոսում են, ասում են, կարող է համբյուտր են դնում վրա, նստած ենք, ես ժուպենը խոսում ենք, արդե կարանք դե թայսքրին հավաքենք, բան, սենց մի հատ քննարկում ենք, ուղիղ կեժամ ենք, մեր մոտ կարսա Ամսիս բանկից մի հատ բարձր պաշտունյա մարդ, կարսա, որ ինֆո տերմինալ ոնց որ վերցնի, իդեպ մեր այդ ինֆո տերմինալը այս, որ վաճառել ենք Ամսիս բանկին, միջև հիմա իրանց մոտ դրած է ներքևը, սենց բանը մուտքում, այ ու գալիս ես այդ մարդը մտնում է մեր մոտ, ասում ենք ամբյոն ունենք, ամբյոնս ես թայսքրինով, կողքից CD-ով ֆլեշկան կարած դնես, դինամիկները հենց իրա վրա, նոր ենք խոսացել, ասենք ասում ես մի անգամից միացնում ես պրոյեկտորին ու ստեղից էլ պեչի էկրանը ասես չես բացում միկրոֆոնը վրան, ես ամեն ինչը ասես խոսում ման ես անում օգտագործում ես շատ լավ ուզում եմ ասենք այդ ամբյոնը էլի 7 օր մենք սարքե գնացել ենք լամինատի ցեղ, ասել ենք մի հատ լրացած էս գույնի մեզ կորպուս սարքեք մեջ դրել ենք նույն համբյուտերը, թայսքրինը եւ այլն ու վաճառել ենք դրանից հետո, բայց մի հատ պատմեմ, այդ ամբյոնից վաճառել ենք մեր վարչապետին, որ վարչապետը իմանակ չէ, որ վարչապետը Տիգրան Սարգսյան չէ, ճիշտ է, ավելի դիտիզա, բայց Տիգրան Սարգսյան ասենք բանով այսօր միլիոնները մա։ Բանը, դե լավ, ամեն դեպքում ասենք լավ, դիտի զուտ։ Բանը, լավ, ամեն երկիրը ուրիշ արդն է։ Հիմա, այդ ամեն ինչի հետ, այդ մեր վարչապետը ասում է, նո, իրը ներկայացնում ասում է, ուզում եմ, որ տեղավորվի 7-րդ սերնդի BMW-ի բագաժնիկում, որտեվ է դեր ապտոն, ուզում եմ, որ առանց հոսանք աշխատի և ամենակարևորը, որ դիմացս միկրոֆոններ չդնեն, ես ուրիշ տեղից տենց դիստանցիոն կապը լինի, միկրոֆոնները տենց միացնեն, ընդեղից լսեն։ Տենց ասենք այդ խնդիրներ լուծեցինք, սենց քանդվող լուծում ենք, դարը մեջը դրել էինք BMW-ի, BMW-ի, X5-ի ակումլատոր մեծ, որը որ հերիքացնում էր համակարգի ամբողջ աշխատանքի համար, մեջը հատուկ տենց հիշում եմ այդ պրոյեկտը բաներ, մեջը դաչիկներով, բաներով, տենց մի հատ սարքեր, հատուկ այդ բաներով ու հետ էլ արեցինք, այսինքն գործից միշտ գործ է բացվել, գնացել ենք ինչ-որ մի բան ցույց ենք տվել, այդ ասել են ես ենք ուզում, այն ուստեն կարի ասել են են ուզում, միշտ խնդիրը այդ առաջի քայլի մեջ է, հենց դա անում ես ու այդ քայլը կա առաջի քայլ փոքր հարցում, որը օրինակ բիզնես սկսելն է, բայց կա առաջի քայլ անում գլոբալ շուկայում, օրինակ որ դու ասես դուխս հերիքում է, ես սաղ աշխարհին վաճառեմ իմ լուծումս, որ ես հաստատ կարամ ամենտեղ լինեմ ու մեր հայկական պրոդուկտը կարա ամենտեղ վաճառվի, մենա էդ էլ է քայլ, հասկանում եք, այդ որոշումա, ու դու կարեք առաջին քայլից ասեք, ասեք ես սկսում եմ այդ անել ու ինքը ամբողջ աշխարհում մտնելու է, բայց ես հաստատ ասում եմ, որ դա ձև է, մեկ մեկ պետք է դիմանալ, էլի դու տնտեսությունը գիտեք, սենց է, էլի ու պետք է, էլի ճգնաժամերը դիմանալ, հենց ճգնաժամը դիմանում ես, դու ավելի ուժեղ ես դուրս գալիս ու քո մասշտաբը կարա փոխվի, ու այդ ամեն ինչը անելուց հետո հիշում ենք հասկացանք, որ պիտի տենց մի քիչ պրոֆեսիոնալ լինենք, մյուզիկ բոքսերից, սիթի գայդերից եւ այլն պետք է մի քիչ հրաժարվել, ծերտով գնանք էլի, որոշեցինք, որ մենք տալիս ենք customers
սերվիս լուծումներ, այսինքն հաճախորդների սպասարկման որակը բարձրացնող այդ process-ները բարելավող լուծումներ, 4 լուծում։ Շատ չեմ ուզում խորանալ, բայց հերթի համակարգ, վճարային տերմինալ ինքնասպասարկում, ինֆորմացիոն եւ գնահատման համակարգեր եւ որակի վերահսկման համակարգ։ Ու դրանից հետո ասում ենք, օքեյ, բերեք մենակ Հայաստանում չնենք, բերեք դուրս գանք։ Ու հետա քի բան անում, ես մեր LineTech-ի առաջին լոգոն էր։ Լիմոններ մեջը լտարով լնչեր կարդացում, LineTech էինք արդում եւ այն էական չիտած բանով, բայց հետո պարզվեց, որ աշխարհում լիքը LineTech կա։ Մենք երբ որ անում ենք, մենք չենք տեսել։ Բայց առանձնապես շատ չենք խորացել, հետո որոշեցինք, որ պետք է rebranding անենք։ Գնացինք արդեն քիչ մարքեթինգի թեմաներից էլի բանը։ Որոշեցինք, որ պետք է մի քիչ փաթեթավորումը լավացնենք, որ մենք պետք է կարողանանք ավելի պրոֆեսիոնալ ներկայանալ, որ դրսում ավելի լավան լինի եւ գնացինք Marok Marketing ընկերություն եւ իրենց պատրաստեցինք, այսպես կարելի ասել, rebranding-ի այդ ծառայությունները եւ հետաքրքիր մոտեցում ստացան։ Նա թեթև ուզեմ ասեմ, ցան փակագծեր չեն, այլ լանացինել, ասին ձեր դուք ընենց եք, որ համտես լայնային քիրանով դες փափուկ կլոր ու քիչ ավելի բան է դա ստացում, տեխնոլոգիան ավելի սուր անկյունների հետ, ուսա կլորի ու քարակուսու կտորներ են։ Ցինի մոտեցումը սենց էր, մենք իրան շատ էլ լոգոն սիրեցինք, ինքը թվել է սլայդը։ Ոշում ինքը դες առանձին էլ է օգտագործում, ոնց այդ երկու մենք ոնց էլ մի փակագծից ասում, բայց այդ երկու էլեմենտը ու շատ ծիրուն է ստացել, բայց LineTech-ը ինքնինով աշխարհում շատ կար, linetech.com-ը զբաղված էր մի 4 հատ LineTech կա աշխարհում, Line Technology կա եւ այլն, ոնց էլ ես մտածում եմ անեմ, բայց ոնց որ ֆոնային միջազգային արդեն դուզ գաս հանգարելու է իրանց արկայությունը։ Մոտավոր որ բանանենք, դա համփոփենք, ասենք 50-ից ավել հաճախորդներ, ISO որակի սերտիֆիկատ, որակի է ստանդարտը ներդրեցինք, 10 տարվա փորձ ունենք, 7-95% Հայաստանի շուկայի մեր հերթի համակարգերն են։ Ինձ ոնց որ քիչ խոշոր է ստացել, այտենց ինչ-ինչ ասենք 700-ից ավել համակարգեր ունենք։ Նու այդ սլայդը արդեն տեսել եք, բայց ասենք տարբեր տեղեր էլի Արցախում ունենք լուծումներ, Իրաք ենք արտահանել, այսինքն չգիտեմ Վրաստան, բան, ինչ ասես, փոքր մոքր պրոյեկտներ անում ենք LineTech-ով։ Ու աշխարհագրությունը, ինչպես տեսնում եք, շատ մեծ։ Ամբողջ Հայաստանում մինչև հիմա սպասարկում ենք այդ բոլոր համակարգերը, որտեղ իրան մասնակց ընկերությունները մասնակցողներ ունեն տարբեր տեղերում։ Ու ինչպես ասում եմ, այդ ամեն ինչի ամենա կարևոր մասը թիմն է, էլի։ Ու մեր թիմը, ասենք, ամեն ինչ մենք չգիտեմ, իրար հետ գնում ենք բոլինգ խաղալու, չգիտեմ, ուրիշ լիքը տարբեր բաներ ենք անում, ոչմ ինչ ասես անում ենք, ոչմ, հա, դες մի հատ դրվագ հիշեցի, Ռուբենը դստեղա, դες մեր շուտ է, ճգնաժամի տարինը, ընդհանրապես փող չի մնաց, ասենք, դες ոնց էս ամենա վատ բանն է, դες որ ասենք դե գնում ենք ոչ մի խմելու, ասենք գնում ենք քեֆանելու, գնում ենք ստոպ կլուբում, ինչ որ համեր գա, ոչ մի փող ենք ծախսում, մեծ տատիկ ունեի, ասում էր պիտի ծախսես որ գա։ Այսինքն մենք մեծ փափական խոսքեր ենք շարժում, բայց աշխատում է։ Բանը գնացինք, իդեպ քյավարցի։ Այսինքն վանի նորմատենս քյավարց էլի։ Ու գնացինք այդ ստոպում, այդ շատ ֆանտաստիկ, այդ 4 օր անցկացրինք, շատ հումորային բան, հետաքրքիր օր էր, այդպես։ Այդ օրը դες լավ ծածացին, դրանից մի քանի օր հետո գործերս բացեցին, ասենք դες լավի վելի դարձան 0, որ չգիտենք ինչ պատի անենք, լավի ծածել ենք, հա։ Բայց այդ ուտենց որ ասացի այդ հիշեցի, բայց ի տարբեր բան ենք անում, ես մեր Գյումրիի գրասենյակն է, արդեն early one-ի, բայց ոչմ այնց գնացել ենք նոր տարին յորքան զարդարելի։ Լավ, դա մեր Կարենն է, տեխնիկական տնօրեն մեր։ Լավ, բերեք գնանք մի քիչ առաջ,
Ինչու՞ ես ամեն ինչ անում, անում, անում ենք, ու ես որպես Գևորգ, որ սկզբից պետք է աշխատել $500, ինչպես շուտ է սկսում այդ աշխատել, ինչպես թվերը այդպես ցույց տվեցին, լսեցին, ասենք ստացվում է, որ լավ, ինչ որ մինիմալ բաժանումները իմ ապահովեցին, դու որպես հետո մարդ, որ գիտակցում է, որ իր կյանքի իմաստը արարելն է, ստեղծելն է, արժեք տալն է մարդկությանը, սկսում ես մտածել, ինչ կարող եմ անել։ Ես համոզված եմ, որ դու տեսած կմեկ մարդկանց, ովքեր որ իրանց տեսակով, իրանց արարման գործընթացը Rolls-Royce-ի level-ի է, ասինքն ինքը ուզում է, չգիտեմ, ունենա մեծ վիլաներ, 100 հատ ավտո, եւ այլն, ինքնաթիռ, նավ, նյութական, հիմա ես օրինակ իմ այդ բաժնիկներս մի քիչ քիչ են, ես ունեմ ինչ որ, չգիտեմ, բնակարան ունեմ, մեքենա ունեմ, չգիտեմ, ինչ որ հասարակության մեջ ընդունված է, որ մինիմալ այդ կա ունենալ, ես ունեմ, չեմ, սոված չեմ այս պահին, բացի սովածից էլ ապրուստի տեղ ունեմ, դա ինչի եմ ասում, դա կարևոր է, որ դու հանգիստ ես, ու եթե դու լարված ես նյութական արժեքների վրա, քո խնդիրը առաջանում, ինչ մեծ արժեք կարող ես ստեղծել, ու 3 տարի առաջ մեր թիմը հավաքում է մեր թիմին, ասում ժողովուրդ, ես ուզում եմ, որ մենք ընենք աշխարհում, ընենց թիմը ունենք, որ մենք ընենց խնդիր լուծենք, որ ոչ մեկ չի լուծում։ Ես ուզում եմ, որ մենք տանք ընենց պետք է տենց, ոչ թե ուզում եմ բառը հանում ենք մեր լեքսիկոնից, պետք է, մենք պետք է ընենց լուծում ստեղծենք, որը լինի իր տեսակով շատ մեծ օգուտ բերող, ու սկսում ենք խոսել, ասում ժողով, հերթի գաղափարը մենք հերթ ենք կառավարում, տանում ենք տերմինալը, դնում ենք, մարդիկ էլի հերթ ենք անում, այդ հերթի կանոնելու արդյունքում մարդիկ ժամանակ են կորցնում, ճիշտ է թե չէ, հարմար է կանգնում, իրար հետ կռիվ չի լինում, չգիտեմ, ինչ որ իրար հետևից ֆիզիկապես չեն կանգնում, որ հերթը չկորի, հարմարավետ ենք անում, բայց մենք ժամանակ ենք կորցնում, ասենք խոսում ենք, ասում ենք ժողովուրդ, մենք խնայելու ենք մարդկանց ժամանակ, ու նենց ենք անելու, որ մարդիկ հերթում ժամանակ չկորցնեն։ Ես ինքս օգտվել եմ շատ ամեսան։ Ես օրսա մոբայլ գողով։ Շատ մենք այդ դետենս բանը, հա, application-ը։ Մենք մի ժամ բանան ենք կտրվենք ինչ լուծումից։ Մենք գնանք գաղափարի մակարդակ։ Բոլորը գիտեք, միսիա, vision եւ այլն, ասես բանը լսել եք։ Նպատակը, վեկտորը, որը որ դուք պետք է դնեք, դա ամենակարևորն է։ Վեկտորը սենց էր, մարդկանց չխնայել մարդկանց ժամանակը, նենց անել, որ մարդիկ ժամանակ չկորցնեն։ Ուտը գալիսաց ինձ մի հատ պարզ հարց, ո՞նց, չէ, գալիսաց ինչնում ես, ո՞նց, առաջին բանը դա խնդիրը հասկանալն է, գործի 90%-ը դա խնդիրը հասկանալն է, որպեսի խնդիրը լուծես, 7 տարի բիզնես էինք արել, դարել էինք շուկայի առաջատարը, բայց մենք մեզ հարց չենք տվել, ինչ է հերթը, ու ինչից առաջանում հերթը, մի բոլորդ կասեք, այդ ճիշտ ես գյուտ ես ասում, այդ ինչ ես ասում, բոլորս է գիտենք հերթը ինչ է, բայց այնքան հետաքրքիր է, որ պարզ երևույթներին մենք սահմանում չենք տալիս, ու սահմանում չտալու արդյունքում ճիշտ լուծում չենք տալիս, բերեք պարզ հարց տամ, ինչ է հերթը, և ինչ երևույթ է տեղի ունենում, որ գոյանում է հերթ։ Միաժամանակ եմ պլանավորում այցերը մարդիկ։ Մա պլանավորում են։ Սպոնտան միաժամանակ է ինչ է տեղ ունենում։ Մի քանի հոգի միաժամանակ չկանխատեսված։ Եվ ո՞նց կարելի է դա սահմանել։ Ժամանակի խնայում երևի։ Կապելի իրարից տեղեկացված։ Լուծումը չենք ասում, ասում ինչ առաջանում, ինչից առաջանում հերթը։ Անտեղյակությունից ըլլը, որ միա ժամանակ մի բանը մի քանի մարդ պլանավորում է, որ ասենք ժամին գնան ենթադրենք բանկ։ Հերթի բոլոր մասնակիցները ուզում են ժամանակ խնայել։ Ժամանակ չեն ուզում, գալիս են, մտում են, ուզում են սպասարկվել, ժամանակի մասին չեն էլ մտածում։ Առաջանների ճապելի մեջ լերջ սպասարկմանատիկ ծառայության պահանջում ժամանակը հատված։ Ինչի առաջարկում, ինչի արդյունքում, ասենք
լուծումը մոռանում ենք, մենակ կոնկրետ պարս բան գոյությունի, առաջարկի և պահանջարկի անհավասարություն, ժողում սովորով ուսանողներ կան, չէ, առաջարկի, պահանջարկի անհավասարություն, այս պայի դրության մասնաճյուղ մտել է 50 հոգի, առաջարկը 3 հոգի է, բայց ու այդ իրավիճակում այս 50 հոգին մեկը կանում են հերթը, ինչի համար է, որպեսզի այս աշխատակիցը ազատվի, գան իրա մոտ սպասարկվեն, ստացվում է, որ այս աշխատողուն 8 ժամ աշխատանքային, մեկը իրա ունեցած ռեսուրսի սահմանում պետք է գան սպասարկվեն, ավել բան չի փոխվելու, ստացվում է, որ խնդիրը պետք է ինչ անել, թե լուծել, նենց, որ մարդիկ իմանան, ինֆորմացված լինեն, երբ գան, պետք է նենց կազմակերպել, պետք որ սպասարկումը լինի արագ, և բաշխել այս ամբողջ հոսքը եղած ռեսուրսի մեջ, պարզ է, չէ, իրականացումը դժվար է, բայց այսինքն խնդիրը հենց որ, հենց հետ է, հենց մենք բոլորս ասենք մեր խնդիրը ճիշտ ձևակերպում ենք, այն ամենը պարզ, ես ձեզ հաջողության ասենք երաշխավորում եմ 50%-ը, խնդիրը ձևակերպեք, մյուս 50%-ը իրականացնելն է, բայց սկզբից, երբ որ դու չես ձևակերպում հստակ, հաջողությունը ավելի քիչ հավանական է, հիշում եք, չէ, մարդկության, ոչ թե մենակ Հայաստանի, այլ ամբողջ աշխարհով, ու մենք արդեն գիտեինք մեր մրցակիցներին, գիտեինք ինչ են անում, ինչքան թանկ են վաճառում, որ LimeTech-ի լուծումը շատ լավն է ու շատ մատչելի է, բայց LimeTech-ի լուծումը վաճառվել շատ դժվար է, ամբողջ աշխարհում չես արտանի, Հայաստանից արտանումը դժվար է, աշխարհագրական դիրքից ելնելու, չնայած այդտեղ էլ հիմա մեծ հաջողություններ ունենք, բայց ինչ արեցինք, վերցրեցինք տեխնոլոգիապես, այնպես տեխնոլոգիա ընտրեցինք, որը որ կօգնի մեզ դա անել, այսինքն հարցը դրված է, որ պետք է հասանելի լինի, որպեսզի միլիոններով, միլիարդներով օգտագործեն, պետք է ծրագիրը հասանելի լինի, առաջարկել $6,000, եթե լինի անվճար, ավելի լավ կլինի, հա, եթե անվճար, ապա ո՞նց ենք, չէ, եկամուտ ստանալու, այսինքն սկսում ես մտածել, ասեցինք, օքեյ, մենք մեր ծրագիրը տալու ենք 0 ներդրումով, ոչ մեկ սկզբից մեզ փող չի տալու, տալիս է մեզ ամսավճար, software as a service business model, այսինքն ինքը բանը, որպեսզի լինի software as a service ու հասանելի լինի ամեն տեղ, մենք օգտագործում ենք cloud տեխնոլոգիաներ, որպեսզի այս cloud տեխնոլոգիաները, ասենք չգիտեմ, որպեսզի բանը լինի, այդ հարցը լուծվի են մեր բանի կոմունիկացիայի մեթոդի, ստեղծեցինք early one mobile app-ը, որպեսզի մարդիկ կարողանան ասել, ես ուզում եմ գամ, տեսնեմ սլայդը, ընտրում է կազմակերպությունը, ասում է, ես ուզում եմ գամ այսինչ մասնաճյուղ, այսինչ ժամի, ու մեր համակարգը, քանի որ մենք այդ ամբողջ տվյալները ունենք, հաշվարկում ենք, ինչքան մարդ կա հերթում, ինչի համար են իրանք եկել, ինչքան աշխատակից կա, ոնց է իրանց արագությունը սպասարկման այս հոսքը, հաշվարկում ենք, ասում ենք մի արի ժամը 10-ին, արի ժամը 10-ին, ասենք 10-ից 45, որտեղ դու այս 45 րոպեն հերթում սպասելու էր, եթե գայր, այս կտրոնը վերցնում ենք հերթում, պահում ենք, հաջորդ երկողին ասում ենք արի անց 47, ու բաշխում ենք արդեն ըստ այս մարդու, այս մարդկային ռեսուրսի ունեցած հնարավորությունների սահմանների մեջ, ու ինքան էս պարզ երևույթը, խնդրեմ, ոնց եք լուծում են հարցը, որ Լիվանի չի գրանցվել, այդ արանքում գալիս մտնում արանքում։ Արանքի արջիտ, ասենք ծվետ ասենք, ես պային էլ որ Լիվանով են գալի արանքում սպասեք, ասենքը 10% նա հաճախորդ են գալի Լիվան, բայց միտքը նրանն է, որ դու եկար, դու չգիտես, չէ, եկել ես կտրոնը վերցրել ես, դու չգիտես քեզնից առաջ քանի օքի այս կտրոնը վերցրել, դրսում ծխում օրինակ, կամ թողի գնացեք կողքի սրճարան, հիմա այս բոլոր մարդիկ քեզնից շուտ են եկել, չեն եկել մասնաճյուղ, եկել են early one-ով, հիմա դու այնքան ժամանակ այդ մարդը սպասելու, որ մինչև իր հերթը մոտենա, հիմա սովորաբար early one-ով են գալի, ու այդ հոսքը տենց կտրուկ չի լինում, բայց միշտ եղանակ կա, օրինակ լուծումները մենք ունենք, հա, տերմինալի վրա ոչ մի տեղ չկա, այդ դեպքում չեն օգտագործում, բայց կա հնարավորություն, տերմինալի վրա դուք վերցնելու ձեզ նույն ձևի հաշվի ասի, դուք սպասարկվելու եք մի ժամից, և դրանից հետո
դուք ինքներդ որոշեք, ուզում եք կարող եք մի ժամ հետո մոտենալ, կտրոնը վերցնել, գնալ մի ժամից գալ։ Միշտ եղանակ կա խնդիրների լուծման, խնդիրների ձևակերպման լուծումը կարող ես դաս, բայց այս պայմանագրությամբ համակարգը կա, գործում է, user-ների թիվը, download-ների թիվը 60-ն է, Android-ը կա, 70,000-ը անցել է, էլի հաստատ։ iOS-ի չեմ հիշում, 70,000-ը անցել է հաստատ։ Հայաստանում։ Հայաստանում, հա։ Բայց մենք հիմա այսա շատ ակտիվ կսենք Բելարուսը տարածել ու Ղազախստան։ Խնդրի էի բացա այդման այդ կապած, խնդրի ճիշտ ձևակերպելու այդ կապած, ասի գորը գործը ոնց որ 50%-ը ճիշտ խնդիրը ասկան, այդ պրոցեսը ոնց ճիշտ կազմակերպես, որ կարոնաս իրավոն ճիշտ ֆիքսես, հենց այստեղ կարելի է գնալ գիտելիքի հետևից, ուրիշի ինֆորմացիա ստանալու։ 7 երկում կա, 7 երկում հաշվենք չկա, զրուրականա։ Ինչ եղանակով Early One-ը գնա դուրս, միջոցներ չունենք։ Իդեպ մենք ներդրումներ երբեք չենք վերցրել, լինելով IT ընկերություն, որը վանեցի եմ, որովհետև կոնկրետ հաշվենք միշտ կարեցել ենք զրոյից զրոյով անենք։ Հիմա եթե կարանք Վիվասելի պայմանագիրը առատ ներդրման անենք, ինչ ենք կարա ես մեկ անենք։ Մայց ներդրման, եթե մի անգամից մի քանիսը կարոնակ անեք։ Արամ ասեմ ինչի, ես իմ վրա այդ առումով մի քիչ կասկածում եմ, որ ես արդյոք կարող եմ այդքան միլիոն դոլար վերցնեմ այդ պատասխանատվությունը ու այդ պատասխանության տակից դուրս գամ, որովհետև ես ինքս պատասխանատու անձ եմ և ինքս չեմ համարում, որ այդ կարգի կարող եմ իմ արագ թիմը մեծացնել։ Թիմ մեծացնելը դժվար է, ճանապարհ է, այնտեղ որ պիտի գնաս ժամանակ է, չի լինում միանգամից այնտեղ վերցնել շատ բանով, բայց կա ուրիշ ճանապարհ։ Բերեք իրար հետ մտածենք, ինչ եղանակով Early One-ը դառնա համաշխարհային ընկերություն։ Ձեր առաջ նպատակներն ենք դրել ենք, ասեք։ Դրսը պարտադրա գտնեմ այս հաճախորդներ գտնելով ու միանգամից գլխած փողը վերցնելով։ Գլխած փողը վերցնելով։ Արջկա։ Ես քեզ ասեմ, Քյավառի փախլավեն սա հարցերը լուծորը կոնյակի է։ Վերեք հասկանանք, իսկապես վերեք հուշեք էլի, օգնեք մեզ։ Ոնց ենք դառնում համաշխարհային։ Early One-ի օգուտը, կարճ ասեմ, դուք տեսել եք քիչոր չափով, գիտեք, ինքը այս պահին իրա տեսակում մրցակից չունի, software as a service մոդելով աշխարհում ունենք մի 20-30 ընդհանուր մրցակից, software as a service 2-3 հոգի շատ թույլ է, ու մենք բավականին լավ առաջ գնում ենք առաջ, հիմա եթե հասկանանք ինչ անենք, որպեսզի զրո ներդրումով ունենանք համաշխարհային ներկայություն։ Ստեղծել եմ պիսի գաղափար, որը մյուսներից առավել լավ։ Մեր գաղափարը արդեն լավն է։ Մյուսներից առավել լավ։ Որտեղ որ համագործակցենք, իրանց Արտասամանյան մասնաճյուղում ենք։ Շատ հետաքրքիր, բարբերակ մեկ։ Ասեք, էլ ինչ անենք։ Դուք ինչ որ էքսպոյում ներկայ գտնում եք։ Իա, գիտես էքսպոյի գները։ Միլիոն ու կես է ամենացածը։ Չէ, չէ, մի 10-20,000 դոլարից սկսած կարելի է գնալ էքսպո, բայց էքսպոյի մեջ պետք է ունակություն ունենալ, որ այդ էքսպոն դառնա ձեր համար արդյունավետ։ Այդ առանձին քիչությունը, առանձին փորձառությունը ամեն էքսպոյում դուք արդյունք չեք ստանա։ Պետք է իմանաք այդ բարև ձեզ, այդ հաղթարեք ցանկացած մարդուն անցնող բռնեք, հետո իր ինֆորմացիան վերցնեք, հետո գրեք, հետո հետևողական իր հետ շփվեք, հետո այդ ձևը տենց է ցանկացած կարճացական ցանցերով տարածեք, հետո դա լավ ֆինանս։ Բետերապճարով եւ շատ ավելին ասեմ, այդ նորմալ երկինք գնում է սոցիալական ցանցի գինը ընդհանրապես բանա Հայաստանի ինժեների հետ կապ չունի։ Անեն չաներ, որ ովքեր թիմ ընդլայնել, ովքեր այդ մյուս երկրներում կսկսան այդ ամենը անել։ Ես եմ ուզում մեկ ասել։ Անեն չաներ, որ Դենիսը եւ իր նման մարդիկ շահագրգռված ողնեն, որ իրաց ընկերները ներգրավեն այդ գործի մեջ։ Ճիշտ է, այլ դրա անունը կոչվում է referral model։ Այսինքն դու խորհուրդ ես տալիս ուրիշին, մեջը քարն ես։ Բայց հիմա ինչ ձևով եք ներկայանում։
Այսինքն այդ նույն 7-ը ես հիմա կասեմ ուզում ազգամ դու չէ դու մի ասենք էլ թողեք գաղափարային գաղափարային ձիլերի գաղափարնա որ նույնիսկ ոչ թե զրո ներդրման մասին է խոսքը իրանք դա տրեյնինգ ասելու համար նույնիսկ վճար է այսինքն դա սովորեն բիզնես մոդելը եւ իրանք դրանից փող աշխատեն իրանք երկրում արդեն մոդելը դա է այսինքն դու գոյություն ունի ցանկացած երկրում ինչ որ վերավաճառով մարդ Հիմա աշխարհում կան շատ այնց ընկերություններ, որոնք վաճառում են, չգիտեմ, Microsoft-ի լուծումները, Oracle-ի լուծումները, Bose-ի, Petros-ի եւ տարբեր այլ մարդկանց լուծումներ։ Դրա համար սկսում ես մանգալ այնց մարդկանց, online, Facebook-ով, LinkedIn-ով, իրանց website-ին իրանց գրելով, ու այդ ռեսուրս չի։ Կարևորը որ դուք ինչ որ մի կտորը ստեղծեցի, ունեք արդեն ձեր լուծումը, օգուտը կա, բիզնես մոդելը կա, նույն է տելի, նույն սուղ ռեսուրսների հարցն է։ Մենք չունենք, որ ինքներս գնանք այդ բոլոր տեղերում մարդ վարձենք, նստացնենք, ասենք աշխատի, ուրեմն դու պետք է քո շահույթի մի մասը 10 այդ մարդկանց, որ իրենց հետաքրքիր լինի, որ իրենք դա վերավաճառեն։